Գնացել եմ, բայց հիմա չկա, ոչ մի բան չկա, գյուղում աշխատանք չկա, ժողովուրդը սա, պարապ, սարապ, ինչ անեն, ինչով ապրեն։ Ժողովուրդը պետք է դուրս գա, Հայաստանում չեն կարա ապրենք մենք, առանց արտագնաց աշխատանքի, առանց Ռուսաստանի, առանց որևէ մի տեղ դուրս գալու չեն ապրում։ Ինչ են ինձ, աշխատանք չկա, ցավը տանին, սաղը կերտա, ոչ օգնի չմնա, աշխ բանա։ Մենք մի քանի ուղղությամբ ունենք աշխատշուկայում լուրջ խնդիրներ։ Առաջինը Հայաստանում աշխատատեղերի կորուստ, երկրորդը Ռուսաստանում աշխատատեղերի կորուստ եւ մարդկանց ներվոսքը Ռուսաստանից, եւ երրորդը Հայաստանից չմեկնած պոտենցիալ արտագնա միգրանտների եւս չաշխատելը եւ գումարներ չուղարկելը եւս խնդիրներ կառաջացնի Հայաստանի համար։ Միջինացված տվյալներով տարբեր մարզերում դիմորդների թիվը եղել է մոտավորապես 500-ից 1000-ը։ Դժվար է կանխատեսել, թե որքանը կներգրավի աշխատանքներում, որովհետև նրանց ընտրելու են չինարական կազմակերպությունները։ 20 թվականի դրությամբ մենք ունենք 256 ծրագիր, դրանց ըստ հայտերի նախատեսվում է այդ ծրագրերով ապահովել 2000 աշխատատեղ։